Այս 3 տարիների ընթացքում Հայաստանը կորցրեց հեղինակությունը, ըստ էության ինքը բավականին լրջակույն տարածաշրջանային խաղացողից վերածվեց ընդամենը գործոնի։ Հայաստանը դարավ ընդամենը ոչ էական գործոն, որի հետ կարող են և հաշվի նստել, և հաշվի չնստել։ Մեր իշխանությունների անգրագետ, մեծամիտ և փոքրահոգի գործունեության արդյունքում։ Մենք վատացրել ենք մեր հարաբերությունները, թե երկկողմ, թե բազմակողմ հարաբերությունները։ Կատաստրոֆային մոտիկ, եթե չասեմ, շատ ավելի մղձավանջային վիճակում էր հայտնվել երկիրը, մասնավորապես այդ 44 օրյա պատերազմից հետո, երբ որ ակնհայտ դարձավ, որ ըստ էության խափված հասարակության մեջ այս իշխանությունները նրանց թիկունքում կնքել են այդ կապիտուլացիոն պայմանագիրը։ Մենք դարձանք մի պետություն, որի ղեկավարությունը մի օր մի բան է ասում, հաջորդ օր ուրիշ բան է անում, երրորդ օր ուրիշ բան է հայտարարում։ Մենք մի պետություն ենք, որտեղ երկրի փաստացի ղեկավարը անում է մի բան, որի դեմ է խոսում արտգործ նախարարությունը։ Երկրի փաստացի ղեկավարի գործողությունների դեմ հայտարարություն է անում գլխավոր շտաբը։ Անկառավարելի է ամեն ինչ։ Հնարավոր չի որևէ հարց լուծել, եթե չկա նպատակադրություն և եթե չկա միտին, որը հասկանում է գոնե այս հարցի լուծման ճանապարհը, գիտե թե ինչ պետք է լինի, քայլ 1, քայլ 2, քայլ 3, պետք է ունենալ կամք, գիտելիք, փորձ և մի քիչ էլ պետականության զգացողություն, ինչը իսպար բացակայում է այսօրվա իշխանությունների մոտ։ Իրենք չգիտեն ուղղակի, թե ինչ է կառավարումը, ինչ է պետությունը, ինչպես է աշխատում այդ պետական մեքենան, իսկ եթե դու չգիտես ինչ անել, չգիտես քո քայլի հերթականությունը, տրամաբանությունը, դու երբեք չես կարող որևէ հարցում հաջողություն գրանցել։ Դա ոսկե կանոն է ամեն ինչում։ Նրանք չեն կարող արտաքին դերակատարների հետ լիարժեք նստել սեղանի շուրջը և բարձր գլխով, պարզ ճակատով վարել բանակցություններ։ Դա հենց այնպես դյուրին աշխատանք չէ, դա ամենօրյա շատ քրտնաջան աշխատանք է հարաբերություններ ձևավորելը արտաքին դերակատարների հետ։ Նախագահ Քոչարյանի կառավարման առաջին հնգամիակը գնահատելիս դիվանագետներից մեկը, եվրոպացի դիվանագետներից մեկը հետաքրքիր մի բան ասաց, ասաց մեզ շատ դժվար է աշխատել նախագահ Քոչարյանի հետ, իր հետ դժվար է բանակցել, ինքը ոչ մի միլիմետր ազգային իր նպատակներից, շահերից այն կողմ չի կանգնի, սա միանշանակ է, բայց ասաց միևնույն ժամանակ հեշտ է իր հետ աշխատել, որովհետև ինքը եթե չէ ասում, ուրեմն մինչև վերջ այդ չեն մնում է, չէ, ոչը մնում է ոչ, եթե այո է ասում և համաձայնում է ինչ-որ մի ծրագիր իրականացնել, մինչև վերջ իրականացնում է։ Մենք ունեցել ենք տարիներ շարունակ վստահելի խոսքի տեր գործընկերոջ համբավ արտաքին քաղաքականությունում։ Գիտեք, ամեն ինչը մակերեսային են դարձրել, անթույլատրելի մակերեսային են դարձրել։ Որևէ երկրի հետ, ոչ Ռուսաստանի հետ, ոչ Իրանի հետ, իդեպ ոչ Եվրոմիության հետ, ոչ Միացյալ Նահանգների հետ, համակարգված, մտածված, հեռանկարային ինչ-որ խնդիրների լուծման ուղղված, որևէ քայլեր չի արվում։ Այսօրվա աշխարհում կոմպլեմենտարության լուֆտը էապես փոքրացել է։ Որոշակյություն պետք է մտցնենք շատ և շատ հարցերի մեջ։ Մենք պետք է խորացնենք մեր հարաբերությունները մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ և նաև ռազմական կոմպոնենտի զարգացման ուղղությամբ և նաև պետք է մենք խորացնենք աշխարհակահայական այլ դերակատարների հետ մեր հարաբերությունները, Եվրոպա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Չինաստան, Հնդկաստան և նաև մեր հարևանների։ Այս մարդիկ այդ խնդիրների
ոչ թե միայն չգիտեն լուսման եղանակը, այլ ընդհանրապես ընդունակ չեն նույնիսկ ախտորոշել, թե պրոբլեմը որտեղ է։ Գիտեք, եթե ղեկավարը չի հասկանում, թե ինքը ունի պրոբլեմ, իսկ մեր պարագայում հենց ինքն է ամենից մեծ պրոբլեմը, ուղղակի հնարավոր չի ակնկալել որևէ բարելավում արտաքին քաղաքականության ոլորտում։ Եթե Հայաստանի և Ղարաբաղի շուրջը ձևավորվել էր անվտանգության գոտի և պաշտպանական մի զգալի մեծ համակարգ, այսօր այդ համակարգը չկա և մենք պետք է զրոյից այդ համակարգը ձևավորենք։ Եվ իհարկե բանակցային գործընթացը Արցախի շուրջը պետք է շարունակական դառնա։ Պետք է փորձենք համանախագահների միջոցով Ադրբեջանին վերադարձնել բանակցային սեան։ Հիմա բնական է իրենք ասելու են, որ հարցը լուծված, այլևս կարգավիճակի հարց չկա, հասկանալի է, որ այսօր խոսում են հաղթած կողմի դիրքից և իրենց թվում է, որ հարցը իրենք փաստացի լուծել են ուժային ճանապարհով։ Բայց մենք պետք է հստակ շեշտադրենք մի բան, որ պատերազմի արդյունքում խաղաղությունը կայուն և հարատևելի չի լինելու, հնարավոր չի։ Չէ, որ այսօր մենք ունենք տարածաշրջանում մի կոնֆիգուրացիա, որը 10-20 տարի հետո ըստ ամենայնի փոփոխվելու է։ Հիմա ինչ-որ մեկը ինձ կարող է ասել, որ օրինակ Թուրքիան 10 տարի հետո կամ 5 տարի հետո նույնն է լինելու, նույնքան ուժեղ է լինելու, որքան հիմա։ Դուք հիշեք Ղարաբաղան, նույն Ղարաբաղյան հակամարտության պատմությունը, ինչպես փոխվեց ամեն ինչ։ Հայաստանում ուժեղ ղեկավարին, Ղարաբաղյան ուրեմն թողուբով անցած ղեկավարներին նույնիսկ փոխարինեց մի մարդ, որը նույնիսկ բանակում չէր ծառայել։ Մենք պետք է հասկանանք, որ պատմությունը և առաջերտին Ադրբեջանում պետք է հասկանան, որ պատմությունը նման շրջադարձներ է ունենում և դրանից հնարավոր չէ խուսափել։ Դրա համար, որպեսզի տարածաշրջանում հաստատվի հարատև խաղաղություն, այդ խաղաղությունը պետք է լինի տրամաբանական և պետք է լինի արդար։ Ահա այն սկզբունքներն են, որոնք պետք է դրվեն Ղարաբաղյան հակամարտության կարգավորման մեջ։ Այնպես է ստացվել, որ 1998-2008 թվականներին Հայոց ցեղասպանության ճանաչման հարցը սերտորեն կապակցված էր Ղարաբաղյան կարգավորման հետ։ Կար մի դրույթ, որը ես վստահ եմ հիմա էլ է պահպանվում, այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության որևէ համակեցությունը Ադրբեջանի կազմում բացառվում է, որովհետև մենք մի ժողովուրդ ենք, որը վերապրել է ցեղասպանություն, դա ճանաչված փաստ է, և հիմա ըստ էության մենք նույն իրավիճակում կարող ենք հայտնվել, ինչպես եղել ենք 1915 թվականին։ Ցեղասպանության ճանաչման խնդիրը մշտապես լինելու է մեր պետության, մեր ազգի, մեր ժողովրդի կարևորագույն հարցերից մեկը։ Այն երբեք չի կարող փակ լինել կամ փակվի որևէ էտապում։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը պետք է շարունակել, առաջինը հիշատակի առումով, երկրորդը այդ ամենը միջազգային հանրությանը ներկայացնելու և երրորդը բացառելու։ Ցեղասպանության ճանաչման փաստը, բացի նրանից, որ ինքը վերականգնում է պատմական արդարությունը, նաև ունի խիստ կարևոր նշանակություն արդի քաղաքականության շրջանակներում։ Միակ երկիրը, որը կարող է այսօր հակակշռել աճող թուրքական գործոնը Հարավային Կովկասում, դա Ռուսաստանն է։ Ոչ սա այն դեպքը չի, որ մենք կարող ենք սենց նստել և ասել, ընտրել 3-4 կամ 5 երկրների միջև, չկա ուղղակի, չկա ոչ մի այլ երկիր, որին պետք է Ռուսաստանի հետ խորացնել հարաբերությունները, նոր ինտեգրման մոդել գտնել Ռուսաստանի հետ և հատկապես անվտանգության ոլորտում։ Լիարժեք համագործակցություն կազմակերպելու տեսանկյունից միայն մենք կարող ենք այսպես ուրեմն չեզոքացնել այն սպառնալիքները, որ կան մեր տարածաշրջանում, հատկապես Թուրքիայից։
Մենք տեսանք, թե պատերազմի օրերին մարդիկ ինչպեսի հույսեր ունեին, օրինակ նույն ռուսական ռազմաբազայից եւ հասկանում էին, որ քանի ռազմաբազան Հայաստանում կա, ապա թուրքական ինտերվենցիա Հայաստանում չի լինի։ Եկեք բարերը իրերը իրենց անուններով անվանենք։ Հենց այդպես էին մտածում մարդիկ եւ մեծ հաշվով այդպես էլ եղավ Հայաստանի տարածության վրա ինտերվենցիա չեղավ, կարծում եմ բացառապես այն պատճառով, որ այստեղ կա ռուսական ռազմաբազա, սա մենք պետք է ֆիքսենք։ Բայց հասկանալի է, որ այս պատերազմի արդյունքներով մենք բազմաթիվ վերանայումների կարիք ունենք։ Մենք պետք է վերանայենք մեր անվտանգային համակարգի ուժգնությունը, դրա ուրեմն ներթափանցությունը կամ սերտաճվածությունը, ավելի ճիշտ Ռուսաստանի դաշնության եւ մեր ՀԱՊԿ-ի ուրեմն ընդհանուր այս ֆորմատի կոնտեքստում, եւ պետք է նոր լուծումներ գտնենք, սա միանշանակ է։ Պարզ է, որ մեր բանակի վերականգնումը եւս կապակցված է լինելու Ռուսաստանի դաշնության հետ։ Ես Ռուսաստանի դաշնության հետ հարաբերությունները պատկերացնում եմ շատ պարզ, շատ խորքային, շատ ընկերական եւ շատ վստահելի, որոնք փոխադարձ կարող են օգտակար լինել։ Ես հասկանում եմ, որ կորուստները շատ են։ Ես հասկանում եմ, որ մարդիկ հիասթափված են։ Հասկանում եմ, որ մարդկանց խաբել են, նրանք մի անգամ հավատացել են, հիմա ոչ մեկին չեն ուզում հավատալ։ Բայց գիտեք, կան հավատի չափորոշիչներ։ Միշտ ասում են, հավատա ոչ թե խոսքերին, այլ գործերին։ Հայաստան դաշինքը պատմության ընթացքում իր ներկայացուցիչներով եւ ղեկավարներով այնպիսի գործեր է արել, որոնք թույլ են տալիս մարդկանց, որ նրանք հավատան այս դաշինքի մեծ ապագային։ Ես կարող եմ մի բան ասել։ Եթե համեմատենք մեր հնարավորությունները նույն հարցերի լուծման համար, օրինակ 90-ականների վերջերին եւ 2000-ականների սկզբներին եւ հիմա, ապա այսօր մեր հնարավորությունները այդ հարցերը լուծելու ավելի մեծ են եւ այդ հարցերը ավելի արագ են լուծվելու։ Այնպես որ շատ կար ժամանակում անհրաժեշտ է լինելու կամք, հետևողականություն եւ վճռականություն։ Իշխանապողությունից ուղղակի մեկ ամիս անց մարդիկ զգալու են, որ ինչ որ բան է փոխվում դեպի լավ։ Բայց եթե հարցը վերակառնման մասին է, ապա այդ վերակառնումը ես ենթադրում եմ կպահանջի մոտավորապես 3-5 տարի, որտեղ վնասը չափազանց մեծ է, եւ նույնիսկ անվտանգության տեսանկյունից մեր բանակի կարողությունների վերակառնումը առնվազն մի 2-3 տարվա կարիք ունի։ Մենք այս տարածաշրջանում պետք է լինենք ամենից հետարքիր երկիրը, այսինքն յուրահատուկ երկիրը, որը տարբերվում է հարևաններից։ Այսպես եմ ես տեսնում Հայաստանի ապագան այստեղ, եւ այն ժամանակ, երբ նախագահի շեշտադրումը եւս դրա վրա է, ամենից կազմակերպված, ամենից հետաքրքիր ներդրողների առումով, օտարների առումով եւ ամենից ամուր եւ ամենից հզոր անվտանգային համակարգ ունեցող երկիրը պետք է լինի, գործում պետք է լինենք այստեղ։ Կա մի միտք, որը ես չեմ հոգնի կրկնել եւ մի քանի անգամ արդեն դրա մասին ասել եմ, Հայաստան դաշինքն ըստ էության Հայաստանի քաղաքական պատմության մեջ լավագույն քաղաքական հավաքականն է, սա Հայաստանի ուժեղագույն քաղաքական հավաքականն է։ Հավաքականներից կասեի մեկն է, բայց այսօր ասում եմ լավագույն քաղաքական հավաքականն է։ Էնպես որ այս թիմով այն պատրաստակամության եւ վճռականության, որ մենք ունենք, այն կապերով, որ մենք ունենք, այն հնարավորություններով, որ մենք ունենք, այն հեղինակությամբ, որ ունեն մեր դաշինքի ղեկավարները, մեր դաշինքի տարբեր անդամներ հասարակության մեջ, Հայաստանում, Արցախում, արտասահմանում, ես վստահ եմ, որ այդ ժամանակը հնարավորինս արագ է գալու Հայաստան դաշինքի հաղթանակի դեպքում։